Ստեփանակերտի քաղաքային համայնքի ավական ու արտահերթ նիստի առիթը ազգային վերացնունդ կուսակցության կողմից հունիսի 13-ին հրավիրված հանրահավաքն է։ Քաղաքապետարանը դրամասին ծանոթություն չի ստացել, տեղեկացել են համացանցում տեղադրված հայտարարությունից։ ԱՎԿ նախագահը մանրամասնում է, աշխատել են ոստիկանության հետ։ Իսկ ոստիկանության հետ ո՞ւմ հետ եք պայմանավորվել։ Ոստիկանապետ Իգոր Գրիգորյանի և քաղաքային վարչության պետ Նորեն Միրզոյանի։ Ինչու է շրջանցել Ստեփանակերտի քաղաքապետարանը հարցինի պատասխան, Հայկ Խանոմյանը նախորդ տարիների հարաբերությունների փորձն է հիշեցրել, նախորդ տարիներին դիմել են մի քանի անգամ, մերժվել։ Տարիներ առաջ մենք դիմել ենք 4 անգամ քաղաքապետարան, խնդրելով հավաքների թույլտվություն։ Սկզբից համասարանի կուրակում, հետո տարբեր առաջարկներ մերժվել, հետո տարբեր առաջարկներ են դնել։ Վերջում գրել ենք ցանկացած օր, ցանկացած ժամին, ցանկացած վայրում քաղաքը։ Այս պահին կա օրենսդրական բաց համապատասխան օրենքը դեռ ընդունված չէ, հավաքի նախաձեռնողը սահմանադրությանն է հղումանում, քաղաքապետը համայնքի ավականու կողմից հունիսի 13-ին ընդունված և քաղաքապետարանի կայքում տեղադրված կարգին։ Ստեփանակերտ քաղաքում հավաքների ազատության իրականացման և պաշտպանության պայմաններն ու կարգը հաստատելու մասին։ Սա այս որոշումը հիմա տեղադրվելու է Ստեփանակերտի քաղաքապետարանի կայքերում, կարող եք ծանոթանալ և հետագայում ուրեմն հավաքներ կազմակերպելու համար մինչև ազգային ժողովի կողմից համապատասխան օրենքի ընդունումը խնդրում ենք ղեկավարել համայնքի ղեկավարի այս որոշումը։ Հայկ Խանոմյանը խոստանում է կարգին ծանոթանալ և հաշվի առնել հետագայում, ավական ու նիստում էլ պաշտոնապես հայտնում է վերածննդի հրապարակում հավաք կազմակերպելու իր մտադրության մասին։ Սուրեն Գրիգորյանը հանրահավաքին դեմ չէ, առաջարկում է այլ տեղ անցկացնել։ Վերածննդի հրապարակը մեր ժողովուրդը արդեն գնահատում է որպես մի սրբավայր, որտեղ վերածննդի հրապարակից սկսել է մեր Արցախյան ազգային ազդագրական պայքարը, սա մեր ազգային ազդագրական պայքարի ակունքն է։ Եվ արդեն ձևավորված ավանդույթի համաձայն մեր քաղաքացիները վերածննդի հրապարակում միշտ դուրս են գալիս հանգստանալու, երեխաների հետ քայլում են, հանգստանում են եւ այլն։ Մենք չենք հասկանում ինչն է նպատակը ձեր կողմից հայտարարված հավաքի, որ անցկացնել պարտադիր վերածննդի հրապարակում, որովհետեւ մենք կարող ենք առաջարկել, օրինակ, այլ տարբերակներ, լսել ձեր հնարավոր տարբերակները, որտեղ դուք պատրաստ եք անցկացնել ձեր հանրահավաքը, որպես օրինակ այլ ընտրանքային ես կառաջարկեի մի քանի տարբերակ, օրինակ Նելսոն Ստեփանյանի անվան զբոսայգին, Ստեփան Շամյանի անվան մարզադաշտը, վերջապես մենք ենք մեր սարերը հուշահամալիրի հարակից տարածքը։ Կազմակերպիչները հավաքի տեղը փոխելու առաջարկը չեն ընդունում, ավականու անդամներից ոմանք դա ընդունում են որպես անձնական վիրավորանք։ Ձեզ այլ ընտրական ճանապարհին ես նշեցի, դուք էլ ընդունեցիք, ցավոք հիմա չեք ընդունում։ Չեմ ոչ թե չեմ ընդունում, այլ առաջարկ չա, դե մեզից հասմեծ ես տեղեկացնել։ Ընդդիր չկա, մեզ ընդունում ավականներ, ես այդ ձեզ անհատական վիրավորանք եմ համարում։ Հավաքությունը հենց ամեն ինչ դրա թիմա է։ Այս խումբը, այս խումբը, ես չեմ անգոր խումբը։ Մենք գիտենք, որ մեր հրապարակում հավաքել են խումբ, որը հիմա կա, հանրապետությունն ասաց։ Նրից է սկսել մեր երկրորդը հաղթանակը ամեն ինչը։ Նույն ձևի կացավի կոչող են դրեկը։ Հիմա դարը դա ոչ թե ուզում է, ես սրբավայրը ով ինչ ուզում է ասել։ Նորմալ է, Ղարաբաղ դրալա, հու ուզում է, դիսկի դիկա, որոշի ձը կան կարցավոյ, կան վագզամից, հենա տղեքը դիսին եկա, ինչ որ հարց է, լալ էդ հարց թնարկան, համապատասխան մարդիկ էդ հարցին են լուծումն էին դամ։ Ավականու անդամների դիրքորոշումը քաղաքապետը որպես որոշում է ամբողջացնում։ Ես որպես համայնքի ղեկավար եւ ավականու անդամների միաձայն արգելում ենք ձեզ վերածննդի հրապարակում կազմակերպել հավաքներ։ Այսուհետ սրանից հետո հիմա քաղաքապետի որոշումը հենց հիմա տեղադրված է Կայքեջում, խնդրում եմ ծանոթացեք եւ ղեկավարեք այդ քաղաքապետի որոշումը մինչեւ ազգային ժողովի կողմից համապատասխան օրենքի ընդունումը։ Հուսով ենք, որ համապատասխան եզրակացություններ կանեք։ Շնորհակալություն։ Ազգային վերացնունդ կուսակցության դիրքորոշումն էլ չի փոխվում, հավաքի անցկացման տեղն ու ժամը եւս ավականու անդամը հետաքրքրվում է, ով է լինելու այդ ամենի պատասխանատուն։ Հայկ Խանոմյանը ստանձնում է ողջ պատասխանատվությունը ընդհուպ մինչեւ հարթակից հնչած ելույթների մասով։ Որևէ ակցիա չի լինելու, այսինքն բացի ելույթներից քաղաքական օրակարգը ձևավորված, որևէ ակցիա չի լինելու, ճանապարհ չի փակվելու, երթ չի լինելու։ Ելույթներն են ունենալու այն մարդիկ, որոնք մենք նախորդ գծել ենք, ելույթների այն տեքստերը, որոնք արդեն ստուգել են։ Նորար Հովստեփյան, Արտավազ Գրիգորյան, օր։ Հիմա եթե դուք ուզում եք